Ադրբեջանցի նշանավոր գրող Հարապարակախոս Աքրամ Այլիսլին հավատում է, որ հայերն ու ադրբեջանցիները կարող են խաղալ ապրել կողք կողքի, միայն թե պետք է երկու կողմին էլ դրական տրամադրել։ 2013 թվականին Ագուլիսի հայերի մասին քարեր язներ վեպի հրատարակումից հետո պաշտոնական Բաքվի եւ ադրբեջանական հասարակության կողմնադատության ալիքի տակ հայտնված գրողը խոսել է ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայության հետ։ Ne göre? Ona göre çakı haklar arasında Ես հավատում եմ, որ դա հնարավոր է, քանի որ ժողովուրդների միջև դման հարաբերությունները առաջին անգամ չեն հանդիպում։ Գրեթե 100 տարի ֆրանսիացիներն ու անգլացիները անհաշտ էին եւ մեծ հակամարտության մեջ էին։ Իսկ հիմա կարող ես Փարիզում, Թոմսգնել եւ Երեկոյան Լոնդոնում ներկայացում դիտել կամ Լոնդոնում Թոմսգնել եւ Երեկոյան Փարիզում ընտրել, բայց մեր հույշերի մեջ տարբերություն կա։ Հայերն ու ադրբեջանցիները տարբեր հիշողություններ ունեն եւ պետք է աշխատել այդ հույշերից մաքրել հասականը լայն ազգավայրชาวlar مختلف یادباشlardan yaşayır. Bu یادباشlardakı mə bu neqativi götürməyə çalışmaq lazımdır. İr qorxu neyutan paçarov 2016 tvakanits aznagrit serkvats Aylisli hyitni girke patmume ansazdaraverçin Nakhichevanin yerpemni hayabnak Agulisi hayeri nokatmamb burnunneri massin vor i hamar nran şatərə məğadrumen hayamet linelul adrebecjançinerin inknuna viravorelul meç. Ազատության ադրբեջանական ցարայությունը զրուցել է նաև 2020 թվականին պատերազմից 2.5 ամիս առաջ Բաշտոնից ազատված Ադրբեջանի նախագին արտգործնախարարի հետ։ 16 տարի արտաքին գերատեսչությունը ղեկավարած Էլմար Մամեդյարովը իր հերթին կարծիք է հայտնել, որ հայ-ադրբեջանական բանակցություններ ավելի արդյունավետ կլինեն, եթե կողմերը ուղիղ առանց միջնորդների խոսեն։ Տարսկվարը Էրմենիстанն ən yaxşı yol միbaşı ապարмак։ Ամենալավը Հայաստանի հետ ուղիղ բանակցելն է առանց միջնորդների։ Նման օրինակ արդեն կա՝ Վիլիսիում արտգործնախարարների հանդիպումը։ Ես կարաչարկեի, որ նախարարները կամ նրանց ներկայացուցիչները հանդիպեն հայ-ադրբեջանական սահմանին, երբ ուղիղ երկխոսություն է կարող է ինչ-որ բան ապացուցել, բացատրել կամ առաջարկել, բայց հարցը ցակում, արդյոք Ռուսաստանը դա ցույլ կտա, եթե քաղաքական համաձայնություն լինի, ապա ամենալավը առանց երրորդ կողմի բանակցելն է ըստ սիացիի ի բախման راضي գալսի ən yaxşisi birbaşa eşqəsiz üçüncü tərəfsiz 44 օրապատերազմից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները դեմարտեմ հանդիպել են 6 անգամ, 2 անգամ Ռուսաստանի, 4 անգամ Եվրամիության միջնորդությամբ։ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև վերջին հանդիպումն էլ կայացավ Որերես Բրյուսելում, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի նախաձեռնությամբ։ Երկար տարիներ ադրբեջանի արտգործնախարարի պաշտոնը զբաղեցրած եւ Ղարաբաղյան հարցի քարխավորման գործընթացում Բաքվի դիրքորոշումը ներկայացրած Մամեդիարովը կարծում է որ խաղաղության պայմանագրի տնող ճանապարին առաջնայինը саհմանազատումն ու սահմանագծումն է Եկեք օնա դուրդան դամ շեքիլտե باشը շուստելեր կի Ադրբեջան Եթե Հայաստանը լիովին գիտակցի որ պետք է խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ պետք է նախ սկսել դելիմիտացիայից եւ դեմարկացիայից քանի որ ապրանքներ ուղարկելիս առեվտուր անելիս մաքսակետեր ու սահմանային անցակետեր են պետք որเปզի վերահսկեն ած գործընթացը եթե սահմանները որոշվեն դրանից հետո խաղաղության պայմանագիր կնքելը խնդիր չէ ondan bu sonra sül sazisi bağlamaq problem deyil Էլմար Մամեդիարովը նաև գարցում է, որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը ավելի շատ Հայաստանին է պետք։ Նախքին դիվանագետը պնդել է, թե Հայաստանը շահերից է բխում ռոպե առաջ ապաշրջապակել հաղորդակցական ուղիներն ու տնտեսական օկուտներ քաղել։ Ադրբեջան ինքشاف է լի, կարիդորները աչիր, ճանապարհները աչիր։ Ադրբեջանը զարգանում է միջանցքներն ու ճանապարհները բացում։ Աբրանքաշրջանառությունը օրեցոր աճում է։ Խաղաղության պայմանագիրը ավելի շատ հայաստանին է պետք, քանի որ նրանք փակուղում են եւ նրանց համար շատ կարեւոր ու շահավետ է բացել ճանապարհներն ու գումար աշխատել։ Աբրանքաշրջանառությունը կավելանա, տարանցման գումարներ կստանան։ Երկու 2020 թվականի Հուլիսին Տավուշի շրջանում Հայ-Ադրբեջան ական սահմանային ընթարումների օրերին Արդգորս նախարարի Պաշտոնից ազատված Փորցարու դիվանագետը նախարարի աթորին հրաժեշտ տալուց հետո քաղաքական մեկնաբանություններից զերծ է մնում եւ Հազվադեպի հանդրային դաշտում հայտնվում